աշխարհ եմ եկել մարդկանց օգտակար լինելու համար, ասում է հայ պարուհի բալետի արտիստ, ՀՀ վաստակավոր արտիստ Աննա Ռաշիդի Կարապետյանը, կարոտով հիշելով այն ժամանակները, երբ արվեստագետների մտերմությունը վարակիչ եւ համախմբող էր, անպակաս էին գաղափարական զրույցները, իսկ ինքը նրանց խոսքի մեջտականում կնդիրն էր։ Հաղորդաշարի այս թողարկման հյուրը Սուր Սարգսյանի անվան համազգային թատրոնի դերասանուհի Տաթև Ղազարյանն է, որը պատմել է թատրոնի նոր սերնդին փոխանցելու եւ իր երազանքների մասին։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Ելակետի այսօրվա հերթական հաղորդումը նվիրվում է համազգային թատրոնի դերասանուհի, ես կասեի հրաշալի դերասանուհի Տաթևի Ղազարյանին։ Բարև սիրելի Տաթև։ Բարև ձեզ, սիրելի Աննա Ռաշիդովնա։ Շատ շնորհակալ եմ, որ հրավերս ընդունեցի, Տաթև ջան, եւ մենք, ինչպես ասում են կուլիսներում, զրուցեցինք միասին եւ դու տեղեկացար, որ այս հաղորդումը գենոֆոնդով արտիստների մասին է։ Ինչպես բոլորս գիտեն, գենոֆոնդը դա ի վերուստ է տրվում եւ մարդը օծվում է Աստծո կողմից։ Դա լինի պապենական, թե ավելի մոտ, ես կուզեի դու պատմես, սա քեզ մոտ պապիկից, տատիկից է եկած, թե մայրիկից եւ հայրիկից, եւ որտեղից են նրանք ծնունդով, եւ ինչպես եկավ այդ ներուժը քո մեջ, քույրիկիդ մեջ, եւ ինչպես եք ապրում այդ հրաշալի արվեստի մթնոլորտում։ Նախ ասեմ, որ ես եմ շնորհակալ հրավերի համար, մեծ պատիվ է ինձ համար ձեզ հետ զրուցել, հյուր լինել ձեր հաղորդմանը։ Այո, սկսվել է պապիկից ամեն ինչ, գենոֆոնդը այդտեղից է սերում, Պարույր Սանթրոսյանից, ով ծնունդով Դիլիջանից էր, Պատանի հանդիսատեսի թատրոնի հիմնադիրներից մեկն է Պարույր Սանթրոսյանը, հետո Քերիսը շարունակել, Արմեն Սանթրոսյանը, հանրապետության ժողովրդական արտիստ, դրանից հետո մայրս Պարույրի զավակները շարունակել են, այսինքն իրենց հոր գործը, մայրս հանրապետության վաստակավոր արտիստուհի Արև Սանթրոսյանը, դրանից հետո արդեն կարծես այլ ճանապարհ չկար, այլ ելք չկար։ Ես միշտ կես կատակ, կես լուրջ ասում եմ, եթե ես իմանայի, որ էլի մասնագիտություններ կան աշխարհում, գուցե եւ կընտրեի այն միտքս։ Պարզապես ես իսկապես մտածել եմ, փոքրուց լինելով թատրոնում, մեծանալով այդ միջավայրում, մտածել եմ, բայց ինչ են դառնում մարդիկ, բոլորը դերասան են դառնում, որովհետև դրանից լավ մասնագիտություն իմ կարծիքով չկար դեռ փոքր ժամանակ, բայց տարեց տարի գնալով համոզվում եմ, որ իսկապես սա աշխարհի ամենափառավոր մասնագիտություններից մեկն է, որում ես որևէ րոպե անգամ չեմ կասկածել, ճիշտ է ընտրությունս, ճիշտ չէ, փոշմանել եմ, չեմ ուզում, եղել եմ պահեր, երբ գուցե հիասթափություններ, գուցե ինչ-որ տխուր նոտաներ, գուցե ինչ-որ պայքարների ճանապարհին թուլություններ, բայց դրանք շատ արագ հաղթահարվել են եւ հասկացել եմ, որ չէ, ճիշտ ճանապարհի վրա եմ։ Այո, այսպես հետևելով քո աշխատանքային բնույթին, ես վստահ եմ, որ դու իսկապես ճիշտ ճանապարհի վրա ես եւ այն շարունակել է պետք եւ ավելի զարգացնել։ Տաթև ջան, գիտես ինչ է հետաքրքիր, երբ երեխաները շատ փոքր են լինում, նրանք իրենց տան այսպես տեսնում են ծնողների աշխատանքը, տեսնում են, միգուցե մայրդ ինչ որ բեմական խոսքի, ինչ որ ասմունքի կամ պարապմունքներ, կամ ներկայացումներից հատվածներ, արդյոք նա կարդում էր տանը, թե ուղղակի այդ սերը ձեր մեջ կար և բացահայտվեց ավելի երիտասարդ, ավելի մեծ տարիքում, ինչպես եղավ, թե փոքր տարիքից կարդում էիր մարիկի հետ տեքստերը։ Մամայի հետ տանը իհարկե ավելի մայր ու դուստր հարաբերություններն էր, այնպես չի, որ տանն էր, ինքը շարունակում էր աշխատանքային գործունեությամբ, բայց փոքր տարիքից միշտ մամայի հետ եմ եղել, ես ինքը սովորում էի Խաչատուրաբովյանի անվան դպրոցում, թատրոնին մոտ էր դպրոցը, քաղաքի կենտրոնում էր, ու ես դասերից հետո միշտ գնում էի մամայի մոտ ու փորձերին, ներկայացումներին գրեթե միշտ ներկայ էի լինում։ Այդ կախարդական աշխարհում գտնվելով, ետնաբեմում, կուլիսներում, իսկապես դա կախարդական հրաշք է, դուք էլ ինձանից շատ ավելի լավ գիտեք, այնտեղ էլ հենց ամեն ինչը կատարվեց, հենց ամեն ինչ ունցվեց, սերվեց։ Մայրիկին մենք շնորհակալ ենք այնքանով, որ ինքը որևէ պահի խոչընդոտ չհանդիսացավ, ընտրությունը թողեց մեզ, ասեց դուք ինքներդ տեսել եք, տեսնում եք, թե ինչ փշոտ է ճանապարհը, ինչ դժվար է, ինչերի կարող ենք հանդիպել, ինչ ծանր, թե ֆիզիկական, թե հոգեբանական ապրումներ է մեզնից պահանջում դերասանուհի լինելը, բայց ընտրությունը ձերն է։ Եվ ես էլ քույրս էլ, իմ հարազատ քույրը Շուշանը, նույնպես դերասանուհի է Պատանի հանդիսատեսի թատրոնում, ընտրեցինք այս ճանապարհը։
Օրինակ, երբ ես հիշում եմ իմ փոքր տարիքը, իսկապես ինձ մոտ էլ էր դա, երբ ես 3 տարեկան էի, ծնողներին տանում էին օպերային թատրոն, եւ ես դահլիճներում նստած մեծանում էի։ Եվ այսպեսի մի փոքր զավեշտալի պատմություն, եւ նաեւ դու կտեղեկանաս, եւ մեր հանդիսատեսը, այս պահին ուրեմն ես փոքր եմ լինում, երբ մայրս տանում է, մեծ համերգային ծրագիր են այսպես պարում, եւ Անուշ Ամիրյանը կակաչների պարն է Խաչատուր Ավետիսյանի փորձում, դե գիտես, եթե հիշում ես, որպես ակսեսուար գլխի վրա կակաչ կար աղջիկների հագուստի մեջ, փոքր նստած տեղից անմիջապես վեր եմ թռնում, վազում եմ դեպի Վանջ Խանամիրյան, ասում եմ, իսկ ինչպես անենք, որ գլխի վրա մեկ հատ կակաչ կա եւ ձեր ձեռքերը նույնպես վերևում են կակաչի նման։ Մարդը ասում է, իսկապես աղջիկը ճիշտ է ասում, երեխան, երկու կակաչ անհրաժեշտ չի եւ ձեռքի ուղղությունը փոխում է։ Այսինքն երեխան, երբ նստում է եւ անթատ ուսումնասիրում է, հետաքրքրություն է առաջանում նրա մոտ։ Փաստորեն այդ գենետիկ ուժը եկել է նաեւ թատրոնի դահլիճից, այսպես են սևագիր աշխատանքներից քեզ մոտ։ Հիմա Տաթև ջան, տես դու դասավանդում ես, չէ՞, թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտում։ Այդ սերը ինչպես առաջացավ, արդյոք քեզ լավ ես զգում ուսանողների հետ որպես դասավանդող, դասախոս, թե դա քեզ համար այսօրվա ուսանողների մասին է խոսքը, բավականին դժվար է, կյանքը առաջ է գնում, ուսանողները ավելի ըմբոստ են եւ շատ դժվարությունների մեջով անցան մեր հայրենիքում ապրող երեխաները, ինչպես ես ապրում դու լսարանում նրանց հետ։ Ճիշտ ասած, ես երբ սովորում էի, արդեն ավարտել էի տարիներ աշխատում էի թատրոնում իբրև դերասանուհի, մտքովս էլ չէր անցնում, որ ես երբևէ մանկավարժությամբ պիտի զբաղվեմ, բայց մի օր եղբայրս, քերուս տղան, պարուիրը առաջարկեց ինձ, ասեց քոլեջի տնորեն է ինքը, քոլեջում, պետական քոլեջ, ասեց թատերական բաժին ենք բացում, արի միասին փորձենք այս բաժինը ոտքի կանգնեցնել, փորձեց դասավանդել, ես վախեցա, չէ, ես դասավանդման փորձ չունեմ, բան, բայց այսպես ռիսկով մի քայլ արեցինք եւ քոլեջից սկսվեց իմ մանկավարժական, այսպես ասած, գործունեությունը։ Մի քանի տարի, կարծեմ թե 6 տարի դասավանդեցի քոլեջում, ու պիտի ասեմ, որ շնորհակալ եմ թե եղբորս, թե քոլեջի այդ տարիներին, այնտեղ կարծես ավելի հմտացա եւ որից հետո նոր արդեն հրավեր ստացա դասավանդելու թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտում, ելի վախով եւ մինչեւ այսօր էլ այնպես չի տարիները որևէ բան եմ փոխում, ամեն օր էլ լսարան մտնելիս միշտ միևնույն է վախ կա, որովհետեւ մասնագիտական առարկա եմ դասավանդում, բեմական խոսք, ճակատագրական է, այսինքն դու պիտի հասկանաս, որ ճակատագիր ես կերտում դերասաններին, այնպես որ պիտի շատ զգուշավոր մոտենաս, շատ ժամանակի շունչը հասկանալով, իսկ ուսանողներն էլ այսօրվա այո իրենց պահանջների մեջ են ավելի խիստ, իրենց ապրելաձևի մեջ են ուրիշ տեսակի, բայց ես շատ ավելի ընդունում եմ այս տեսակի ուսանողներին, քան երևի նույնիսկ մեր ժամանակաշրջանի, որովհետև իրենք տեր են իրենց իրավունքներին եւ պահանջներին։ Դա ինձ շատ դուր է գալիս, իրենք հասկանում են, որ եթե եկել են ինստիտուտ, ուրեմն իրոք պետք է սովորեն, բավական բարձր գումար են վճարում տարեկան ուսուցման համար եւ ըստ այդմ էլ դասախոսից պահանջում են, որպեսի իրենց վճարի դիմաց ստանան իրենց ուսումը, եւ դա ինձ շատ դուր է գալիս։ Ու սերունդը, որ միշտ ասում են, ինչպիսին է բան, ես ասում եմ, որ շատ լավը, ինչպես բոլոր ժամանակներում, Աննա Ռաշիդովնա, կան եւ վատ, ոչ թե վատ ուսանողներ, այլ ավելի պասիվ, ավելի անհավես ուսանողներ կան եւ լավերը, բայց լավերը իմ կարծիքով գերակշռում են, եւ ես էլ իբրև դասախոս իրենցից ամեն օր եմ սովորում, մտնելով լսարան ոչ միայն իրենք են ինձնից սովորում, ես իմ փորձը փոխանցում եմ իրենց, այլ ես իրենց էլ եմ ասում, ես լիքը բան իրենցից թաքուն սովորում եմ, գողանում եմ եւ հետո բեմում, իմ դերերում, իմ ներկայացումներում դրանք անպայման օգտագործում։ Եթերում ինձ դիմում ես Աննա Ռաշիդովնայով, հիմա հետ վերադառնանք մի քանի տարի առաջ, քանի որ ես ինքս ունեցա այդ հրավերը ձեր կուրսի հետ աշխատելու, և այն մեծ բախտի տեր արտիստը դարձա, որ կարողացա Սոս Սարգսյանի նման վարպետի կողմից հրավեր ստանալ և երկու ներկայացում աշխատել հենց իսկ ձեր կուրսի հետ միասին։ Անշուշտ կուրսը շատ տաղանդավոր էր, ոչ թե միայն գովեստի խոսքեր էին, իսկապես բոլորը տտրյալներ էիք։ Դու պատմիր այն խոր մարդու մասին, այդ հրաշք մեր հանրապետության համար, հրաշք դերասանի մասին, որ երևից է այլևս տարիներ չի կրկնվի նրա նմանը, թե ինչպես կրթվեցիր և ինչպիսի զգացողություններ, ինչպիսի դերասանական վարպետություն, հմտություններ սովորեցիր դու Սոս Սարգսյանից։
Իհարկե, անվերջ կարելի է խոսել։ Սոս Սարգսյանը ինքն իրենով այնքան է, որ չեմ կարծում նույնիսկ, որ որևէ մեկը կարող է մի բան խոսել իր մասին, առավել եւս դա հաստատ ես չեմ, որ ինչ որ բան նոր բան պետք է ասեմ իր մասին, իսկապես լեգենդար մարդ առաջին հերթին, լեգենդար արտիստ։ Ամեն հանդիպումը իր հետ, նույնիսկ սովորական հանդիպումները ոչ դասային կամ ոչ թատրոնի փորձերի, մի ամբողջ դաս էր, մի ամբողջ կյանքի դաս էր, ուսուցողական պրոցես էր, ամեն րոպե, եւ ինքը կյանքի մասին էլ այնքան հետաքրքիր զրույցներ կվարեր մեզ հետ, այնքան հետաքրքիր, մի փոքր իր, նույնիսկ եղել են դեպքեր, երբ ինքը ինչ որ հարցի շուրջ լռել է, հենց այդ լռության մեջ ենք շատ բան էլ սովորել։ Իր լրությունը այնքան խոսուն էր այս դեպքում, այս տեսակ բաները մի քիչ ամպագորգոր են հնչում, բայց իսկապես այդպես էր։ Մի քանի դեպք եղել է, որ նույնիսկ վեճ է թատրոնում եղել ստեղծագործական, եւ վերջում, երբ նայել ենք իրեն, տեսնենք վերջին խոսքը ինքը ինչ կասի, ուղղակի լուր, իրախորը եւ իմաստուն աչքերով նայել է մեզ, ու մենք շատ բան հենց այդ լրությունից ու հայացքից հասկացել ենք։ Եթե հիշում ես, մենք երկու ներկայացում միասին աշխատեցինք ձեր կուրսի հետ, մեկը Սնդուկյանի Բաղնիսի ողջա ներկայացումներ, որ ամբողջական աշխատում էր հենց վարպետը, եւ երկրորդը Տիկին Ջեման էր աշխատում, դա Բերնարդ Ալբայի ընտանիքը։ Ինձ հետաքրքիր է Տաթև, քեզ համար առանձնահատուկ տեղ է գրավում արդյոք դերակատարման կամ դեր ընդունելու մեջ դա այն պետք է լինի ազգային, թե ինչու՞ չէ, նաև այսպիսի խարակտերնի իսպանական կյանքը քեզ հետաքրքրում է, թե դու ուղված ես ավելի ազգայինի կողմը, կուզեիր ինչպիսի դերեր խաղալ։ Պիտի ասեմ, որ որևէ ուղղվածություն իմ կարծիքով դերասանը, արտիստը ինքը չպիտի ունենա, պիտի ինքը բաց լինի, սպիտակ թղթի պես, որ ինչ ուզես, ինչ պետք լինի այդ պահին կարողանաս գրել։ Եթե որոշակի արդեն ձևաչափի մեջ ես դու քեզ ներկայացնում եւ ցանկությունները դել այդպիսին են, ապա հանդիսատեսն էլ քեզ միայն ընկալում է այդ դերերի կամ այդ ոճի մեջ, իսկ դա այնքան էլ շահեկան չէ դերասանի համար։ Որքան բաց լինես, որքան ճկուն լինես համաշխարհային դրամատուրգիայի առաջ, այնքան ավելի կհաջողես։ Ինձ համար որևէ ազգային, որևէ հատուկ դիրքորոշում չունեմ, որ խաղամ։ Իհարկե ունեմ եւ խաղացել եմ եւ խաղում եմ հայ դրամատուրգիա, ժամանակակից հայ դրամատուրգիա, դասական հայ դրամատուրգիա եւ էլի նույն հաճույքով, ինչպես խաղում եմ անգլիական կամ ֆրանսիական դրամատուրգիա։ Ահա, ասեցիր անգլիական կամ ֆրանսիական դրամատուրգիա, եւ հիշում ես, մի քանի տարի անց մենք միասին առաջարկ ունեցանք պրոֆեսոր Արմեն Մելիքսեցյանի կողմից, եւ մենք միասին աշխատեցինք 3 գրոշանոց օպերայի մեջ, Բրեխտ, եւ այդտեղ դու Անգլիայի թագուհու կերպարն էիր կերտում, ինչպես հիշում ես։ Հիշում եմ։ Այդտես շատ-շատ հաջողված էր քո կերպարը։ Ես հիշում եմ, որ վերջին հատվածում, երբ թագուհին մտնում էր եւ նրա խոսքերը եւ նրա կերպարը ընդհանրապես շատ ճշգրիտ, դու ցուցադրում էիր բեմում եւ ծափերի տակ հասկանում էինք, որ դու շատ ճիշտ ուղություն ես ընտրել։ Այդտես Տաթև, դու ինչպես ես աշխատում, դու կարդացիր, ուսումնասիրեցիր թագուհու կյանքը, թե հենց ռեժիսորը քեզ հետ աշխատեց։ Գիտեք, տվյալ դեպքում, եթե կհիշեք Աննա Ռաշիդովնա, ես բեմադրական աշխատանքների վերջին փուլում եմ դերի առաջարկը ստացել, իսկ սկզբանե պարոն Մելիքսեցյանը մտադիր չէր այդ կերպարը ներկայացնել, այո։ Եվ պրեմիերայից երևի թե մի շաբաթ առաջ ասեց, «Սենց մի հատ խենթ մտահղացում ունեք, ես չէի խաղում այդ ներկայացման մեջ»։ Այսպիսի մի խենթ մտահղացում կա, Անգլիայի թագուհին հայտնվի, դե պիեսում էլ է, չէ՞, խոսում են իր մասին, բայց չկա։ Ասեց, ուզում եմ հայտնվի, բան մի քիչ խորթեր, մի քիչ զարմանալի տեքստերն էլ հենց անգլերեն լեզվով պիտի ասեի, լեզվին էլ չէի տիրապետում, որպես այդպիսին միայն դպրոցական մակարդակով, շատ արագ էր, շատ հապճեպ էր, ես նույնիսկ չհասցրեցի այդքան ուսումնասիրություններ դերասանի աշխատանքն իր վրա դասական օրինակով, տարբերակով, սուտ կասեմ, եթե ասեմ, այդպես աշխատել եմ, ժամանակ էլ չկար։ Ես պարզապես ավելի շատ երևի բնազդով տրվեցի եւ վստահեցի ռեժիսորին, եւ այն գիտակցումը եկա, որ պետք է թատրոնում պրեմիերա է պետք է անել, ուրեմն նետվում եմ այդ օվկիանոսը, ինչպես ամեն անգամ ասում եմ, ամեն դերը մի անհասկանալի բան է։ Դու նետվում ես ջուրը, թե ոնց կլողաս, ինչպես դուրս կգաս, դա արդեն կվորոշի հանդիսատեսը, այո, ու մեծ հաճույքով եկա ու խաղացի այդ ներկայացումը, ավելի բնազդային եւ ավելի ցանկությամբ։ Իմ կարծիքով առհասարակ մեր գործում գործի գոնե կեսը մեծ ցանկությունն ու սերն է ապահովում։ Այո։
Vasta, vasta. Իսկ մի քիչ պատմիր քո ուրեմն այսօրվա կատարած աշխատանքների մասին, քանի որ ես գիտեմ դու այսօր Գյումրիի թատրոնում ես աշխատում եւ ստեղծագործում ես եւ խաղում ես, պատմիր ինչի մասին է խոսքը, ինչով է շնչում Գյումրին այսօր։ Մեծ աջակցությամբ վերջին մի երկու ամիսը Գյումրու թատրոնի հետ համագործակցում ենք, համազգային թատրոնը եւ Գյումրու թատրոնը համատեղ անում է մի ներկայացում, որը բեմադրում է պրոֆեսոր Նիկոլայ Ծատուրյանը, ինչպես նաեւ դրանից զատ ես առանձին որպես դերասանուհի հրավեր ունեցա Գյումրու թատրոնից, Գոր Մարկարյանի բեմադրությամբ մի զրի ներկայացումն ենք պատրաստում, շուտով պրեմիերան է արդեն, շատ բարդ դեր է, որ ես իմ կյանքում այդ տեսակի դեր չեմ խաղացել եւ էլի շատ-շատ վախենում եմ այդ օվկիանոսի մեջ եմ հայտնվել մենակ։ Որտեղ է բարդությունը։ Քեզ համար որտեղ է բարդությունը։ Այդ բացատրիվ թող հանդիսատեսը այսպես ընկալ են բարդությունը։ Անպայման կա, եթե ես որևէ ժամանակ, որևէ դերի համար, որևէ պահի ասեմ, որ ինձ համար դա դժվար չէ, բարդություն չի ներկայացնում, ինձ թվում է այդ պահին ես պետք է հեռանամ արդեն այս մասնագիտությունից։ Ամեն դեր է բարդ եւ դժվար տրվում։ Այս դերը այնքանով, որ ես այս տեսակի կերպար երբևէ չեմ խաղացել, այո, բացասական կերպար է, բարդ հոգեբանական, ինքը հոգեբանական սարսափ է իր ժանրը, եւ ինչպես նաեւ ֆիզիկական էլ բավական լուրջ ու բարդ դեր է։ Բավական տարիներ էլ սպասել եմ ես այս դերը խաղալուն, շատ-շատ սիրել եմ, Սթիվեն Քինգի գործն է, շատ սպասված եւ շատ վախենալու ամեն ինչ անում եմ, աշխատում եմ, տեսնենք ինչ կստացվի։ Հրաշալի համագործակցություն է Գյումրու թատրոնի հետ, տարիներ միշտ խոսել ենք, միշտ ընկերություն ենք արել թատրոնի հետ եւ համագործակցության մասին միշտ հյուրախաղերով հանդես եկել ենք, բայց համագործակցություն չէր եղել, եւ ահա եկավ այդ ժամանակը ու մեծ հաջույքով աշխատում ենք, իսկապես երևի միակ թատրոնն էր հանրապետությունում, որ համազգայինից հետո կուզեի խաղալ, եւ ահա ստացվեց շուտով, այո, շուտով։ Այդ Տաթև ջան, ասացիր, որ քո բարերի մեջ որ կա նաև բացի այն դերակատարումից կա նաև ֆիզիկական ուժ։ Ես որպես պարարվեստի մասնակից ինձ համար իսկապես մեզ մոտ առաջինը ֆիզիկան է գալիս, հետո այնուհետև դերասանական վարպետությունը։ Դու ուզում ես խոսել հոգու ֆիզիկայի մասին, թե ինչպես մենք սովորում ենք մեր բուհում, կա նաև պլաստիկա, բեմական շարժում, բեմական պլաստիկա եւ նաև կամնջախաղ։ Արդյոք դա խոսում ես երկուսը մեկ տեղ, թե միայն հոգու ֆիզիկայի մասին է խոսքը։ Ինչպես նշեցիք, այո, այդ հոգու ֆիզիկան առաջնային է, որովհետև այդ հոգեբանական ապրումները ֆիզիկական ուժ են պահանջում նաև հաղթահարելու համար, բայց նաև բառացիորեն էլ կան ֆիզիկական ուժեր, ծանր մահճակալ քաշել, անընդհատ աստիճաններով բարձրանալ, իջնել, թատրոնն էլ Գյումրու, ինչպես գիտեք, ահռելի մեծ տարածքներ, Գորն էլ ռեժիսորը օգտագործել է շատ հնարքներ եւ հա փորձել է թատրոնի այն ամենածածուկ տեղերն էլ օգտագործել, որ երբևէ հանդիսատեսը այդտեղ չի եղել եւ չի տեսել, այս ներկայացման միջոցով դա կցուցադրվի, այնպես որ երկու բարդությունը մեկտեղվել են այս անգամ այս դերակատարման մեջ։ Ես երբ պարվեստի ուսումնարանում դերասանի վարպետությունների դասավանդում, հետաքրքիր է, ես համաձուլված աշխատում էի եւ պարարվեստ, եւ շարժում, եւ ոչ խոսք, այլ պարային պլաստիկայով դերասանական արվեստ ցուցադրել։ Տաթև նայր, երբ ես ուղղակիորեն դասական պար կամ ժողբնորոշ պար եմ դասավանդում կամ հայկական պար, կարող եմ առավոտից գիշեր աշխատել այդ ուղղակի ֆիզիկայի մեջ, բայց երբ դրան գումարվում է այն հոգևորը, երբ դու պետք է որպես արտիստ եւ դերասան ներկայանաս եւ ցույց տաս, ես սպառված դահլիճից դուրս էի գալիս, որոշ տեղեր իմ երկրորդ մասնագիտությամբ օգտագործում էի նաև խոսքը, որը ինձ շատ հարազատ էր, ինչպես միշտ ասում են, մեկ խոսքով կարող ես դիմացինիդ վիրավորել, այնպես որ այլևս երբեք չմոռանա քեզ, եւ մեկ խոսքով, քաղցր խոսքով, ջերմ խոսքով կարող ես հուզել նրանց սրտերը։ Ես ավելի սպառված էի, որտեղ կարծես թե դերասանի լարվածությունը եւ նրա ներուժը շատ ավելի մեծ է, ինչ ես կարծում, համաձայն ես։ Լրիվ համաձայն եմ ձեզ հետ։ Ես փորձերի ընթացքից, երբ որ գալիս է փորձի 5-րդ, 6-րդ, 7-րդ ժամը, մեկ էլ գալիս է մի պահ, որ ես տեսնում եմ, որ ես պարզապես ֆիզիկապես եմ ներկա, էլ չեմ կարող, ուժ չունեմ նույնիսկ խոսելու։ Ֆիզիկապես կարող եմ անել էլի այդ բոլորը, բայց հոգեբանական ապրումներն ու հոգևոր
porț, ai levs chilinum, drama regizorin, hântrumem, asmem, hântrumem, echec porțeng, data rețnel vor ies, liți ca vorbem, ha. Inci pe snaiv cu zei hosel, hamazga in tatroni, gorțune, uțean masinel im, vorteh, mer poker de ahliciu, mai hima vorteh menk nestațen, sa naiv țara im, hamazga in ini pre poker de ahlici, este menkunenk nord zeva ceap, vor iesem grete zbahvum dreanov, meza masnuțeam, unen menk tatera canațvați în terțanuțiuner, hamașha Rain, e ժամանակակից piesner, ընթերցում ենք, բայց խաղալու ոճով, հանդիսատեսի կողմից բավական սիրված ձևաչափ դարձավ դա, այլևս ունենք 10-ից ավելի ներկայացումներ, որտեղ լեփլեցուն է լինում փոքր դահլիճը, հանդիսատեսը սիրով գալիս է ներկա է լինում, սա էլ նոր ձևաչափ էր, որ աշխարհում արդեն ընդունված կար, բայց Հայաստանում կարծես առաջինն էինք, որ փորձեցինք դրան անդրադառնալ, մի քանի պրեմիերա, 3 պրեմիերա այս տարի ունեցել ենք, 3-ն էլ դեռ սպասվում են նորերը այս դահլիճում։ Ինչպես նաև, քանի որ դեռ Գյումրիում ենք, ես էլ եւ Նարիներ Գրիգորյանն էլ մյուս ներկայացման մեջ խաղում է, ինքն էլ մեզ հետ այնտեղ է, որոշեցինք, որ մի հատ էլ այդ տեսակ ներկայացում անենք եւ նվիրենք մեր սիրելի Գյումրու դրամատիկական թատրոնին։ Շատ ապրեք։ Հիմա գիտես, մենք այս պահին նստած ենք շատ հարազատ, ոտքերներս երկուսից կպածա հարազատ հողի վրա, սա մեր կրթական օջախն է, այս բուհը մեզ կրթել է, այս բուհում մենք ապրել ենք առավոտից մինչև գիշեր, և այս դահլիճը, որը քեզ այսօր շատ հարազատ է, Տաթև ջան, ինձ համար նույնպես շատ հարազատ էր 2000 թվականին, երբ ընդունվեցի շատ երիտասարդ, և հենց վարպետն էր ռեկտորը մեր բուհի, ընդունվեցի այս բուհ, այս դահլիճը ինձ համար ամենահարազատն է, որտեղ սա պարասրահ է ժամանակ, և մենք էլ մեր աշխատանքային պրոցեսն էինք ունենում այստեղ, և այսպես առաջ գնացինք, ավելի դարձավ արվեստի ռեժիսորը, հետո ավելի զարգացան երեխաները մասնագիտական իրենց ճյուղերի մեջ։ Հիմա գիտես ինչ եմ ուզում ասել քեզ, նայտես, լավ է, որ երբ մեծերին ես գոհացնում քո աշխատանքով, մեծ ահասակները քեզ լսում են, որտեղ նրանք հմուտ են, հասկանում են քեզ, ես կուզեմ մի փոքր խոսես քո այն գենոֆոնդի մասին, այն արմատները, որ տվել են պատանի հանդիսատեսում, դու խոսես քո տաղանդավոր մայրիկի և մորեղբոր մասին, գիտես, մեծին կարող ես համոզել, ինչ-որ մի տեղ, միգուցե քո փորձով, ինչ-որ մի բան շփոթվել ես և այլն, բայց փոքրերին դու դա չես կարողանել, նրանք շատ անկեղծ են և նրանց զգացողությունները շատ ավելի անկեղծ ու մաքուր են, ինչպես են ապրում նրանք իրենց թատրոնում։ Հաճույքով կխոսեմ, իրենք ապրում են, այո, իրենց թատրոնում, ինչպես նշեցիք, իրենց հոր հիմնադրած թատրոնում, այդպես էլ կարելի է ասել, ավանդական թատրոն, այո, ընտանեկան թատրոնը, ես միակն էի, որ դուրս պրծա և ասեցի, վերջապես հանգիստ թողնենք մի քիչ այդ թատրոնին Սանտրոսյանների ցեղից, այնտեղ շատ կան, քերուս աղջիկն էլի միջալոց, Մարին էլ պատանի հանդիսատեսի թատրոնում է, մի խոսքով բոլորը մի բոլ այդ թատրոնում կար, ես օգվեցի և եկա դեպի համազգային, այնտեղ են խաղում են, իհարկե վերջին շրջանում ավելի պասիվ են, շատ ներկայացումներ չեն խաղում, ինչ էլ որ խաղում են այդ օրերին, ես տեսնում եմ, թե մայրս որ օրը ունի ներկայացում, ոնց են աչքերը փայլում, ինչ երջանկությամբ, ինչ պատասխանատվությամբ է պատրաստվում գնալ այդ ներկայացմանը, որտեղ պիտի խաղա, մի ներկայացում ունեն հիշիր վաղվա օրը, որտեղ քերին ու մաման միասին են խաղում, դա մեր սիրելի փայփայած ներկայացումն է, երկուսին միանգամից տեսնել բեմում, և շատ լավ պիես է, շատ հուզիչ, իրենք էլ փայլում են, պետք է ասեմ, հետո ես են երջանիկ դերասանուհիներից եմ, որ կարողանում եմ կարծիք հարցնել քերիի կարծիքը, մեզ համար բոլորիս համար առաջնայիններից է ու կարևորում ենք իր կարծիքը շատ, այսինքն բոլ ով գանայի բան, քերին ինչ ասեց, քերին ինչ ասեց, այո, որտեղ ինքը մի բառով կարող է տեղը գցել ամեն բան, մի փոքրիկ խորհրդով, միշտ չի, որ ամեն բան հավանում է, պետք է ասեմ, որ խստապահան չանդիսատես է, ի տարբերություն մամային, մաման մեզ բեմում տեսնում է, արդեն իր համար լավ է, այո, իսկ քերին բավական խստապահանջ է, ինչպես նաև քրոջս աղջիկը, տեսեք, մեկ էլ ամենափոքրը սերնդից, ով նույնպես թեքվել է դեպի այս ճանապարով, արդեն քոլեջում է սովորում, այսինքն ես համ երիտասարդ սերնդից եմ կարողանում կարծիքներ կորզել, համ մեր ամենաավակ սերնդի ներկայացուցիչից, և դրա համար կարողանում ենք ճիշտ բալանսը պահել, համ երիտասարդ սերնդի խորհուրդներն եմ գողանում, համ մեծերի,
Եվ ստացվում է, այն ինչ ստացվում է։ Անոր հետաքրքիր միքս է դառնում։ Սա շատ լավ է Տաթև, նայդ էս հետաքրքիր է, լինում է, որ գենետիկ ուժ են ունենում, ունենում են գենետիկ էսպես գալիս է, և ինչ որ մի տեղ ավարտվում է։ Ես ուրախ եմ, որ ձեր ընտանիքում այն խոր արմատներ ուներ, այնուհետև դարձավ կոճղը, այնուհետև նա իր պտուղներ ունեցավ, այսօր կոքրոջ աղջիկը նաև սովորում է քոլեջում և հուսամ, որ նա նույնպես կձգտի դեպի մեր հրաշալի թատրոնները։ Եվ Տաթև ջան, ուզում եմ քեզ այս պահին մաղթել շատ ավելի մեծ բեմեր, շատ ավելի հաջողակ դերեր, որ երբևիցե երազել ես, այսպես քո լինում է, չէ՞, որ մարդը դերասանները կամ արտիստներ ունենում են շատ, այսպես աչքեր փակում ես և ինչ-որ տեսարաններ ես տեսնում, դերեր ես տեսնում, պարային ներկայացումներ ես տեսնում, որ կուզեիր անմիջական ներգրաված լինել, ուրեմն թող քեզ համար լինի ամենալավն ու բարին, որտև դու իսկապես լավ արտիստ ես և շատ ճիշտ ես կերտում քո կերպարները, բայց որպես մարդ կերպար, որպես այս պահին խոսում եմ որպես դասախոս, ես երկար տարի աշխատելուց հետո հասկացա, որ քո որպես դերասանից հետո երկրորդ կերպարը դա լավ մարդ լինելն է, ես ուրախ եմ, որ քո նման ուսանող եմ ունեցել և այսօր մեր հանրությունն ունի քեզ նման դերասան, ունի քո ընտանիքի նման լավագույն դերասաններ և պետք միշտ պահպանենք, հիշենք մեր մեծերին, որոնք սնեցին և դեռ շարունակում են սնել մեր հայրենիքում մարդկանց գիտակցականը և նրանց հոգիները լցնեին յուրահատուկ ուժով։ Շատ շնորհակալ եմ, սիրելի Աննա Ռաշիդովնա, այնքան լավ ու ճոխ բարեր ասացիք, որ սա ընդամենը ավելացնում է իմ մեջ պատասխանատվությունը լինել արժանի ձեր ասած բարերին։